2023 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի մասին հարց զեկուցող ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան, համեցեք պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Կառավարության քննարկմանն է ներկայացվում 2023 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Այն կառավարության 2021-2026 թվականների գործնեության ծրագիրն ընդգրկող ժամանակահատվածի երկրորդ ամբողջական տարվա համար հաստատման ներկայացված բյուջեն է։ Այս նախագիծը պետք է ապահովի ֆինանսավորում այն ծրագրերի և միջոցառումների համար, որոնք կիրականացվեն 2023 թվականի ընթացքում կառավարության ծրագրով սահմանված նպատակներին հասնելու համար։ 2023 թվականի բյուջեի նախագիծը մշակվել է միջազգային և տարածաշրջանային դժվարին մարտահրավերների պայմաններում։ Վերջին ամիսների ընթացքում համաշխարհային տնտեսական միջավայրը դարձել է ավելի անկայուն, միջազգային առևտուրը դանդաղել է, փոխադրումները դարձել են ավելի ծախսատար և ժամանակատար, ապրանքների և ծառայությունների գները շարունակում են աճել ամբողջ աշխարհում։ Նշված պայմաններն ուղղակի ազդեցություն ունեն մեր տնտեսական միջավայրի և գալիք տարվա մակրոտնտեսական միջավայրը դարձնում են դժվար կանխատեսելի։ Միաժամանակ, չնայած առկա բարձր ռիսկերին և անորոշություններին, Հայաստանում տնտեսական ակտիվությունը դրական զարգացումներ է դրսևորում։ 2022 թվականի 8 ամիսների ընթացքում տնտեսական ակտիվությունն աճել է 13.9%-ով, ինչի արդյունքում պետական բյուջեով սկզնապես սահմանված հարկային եկամուտների պլանը գերակատարվում է։ Դա թույլ է տալիս ոչ միայն պահանջված ամբողջ ծավալով ֆինանսավորել այս տարվա բյուջեով սահմանված ծախսային ծրագրերը և միջոցառումները, այլև լրացուցիչ ֆինանսական միջոցներ հատկացնել անվտանգային, տնտեսական և սոցիալական նոր նախաձեռնությունների իրագործման համար և արագացնել կառավարության 2021-2026 թվականների ծրագրային նպատակների իրագործման ընթացքը։ 2023 թվականի պետական բյուջեի կազմումն ուղղորդվել է կառավարության գործնեայության ծրագրի նպատակներով ու առաջնահերթություններով։ Բյուջեում առաջնահերթորեն տեղ են գտել այն ծրագրերը և միջոցառումները, որոնք առավել մեծ ազդեցություն ունեն կառավարության գործնեայության ծրագրով սահմանված նպատակների իրագործման վրա։ Կառավարության 2021-2026 թվականների գործնեայության ծրագիրը թիրախավորել է երկարատև բարձր տնտեսական աճի ապահովումը, տարեկան առնվազն 7% չափով, և այդպիսին է նաև 2023 թվականի համար սահմանված նպատակը։ Ներկա տնտեսական զարգացումները հուշում են, որ 2022 թվականը կամփոփենք 11-12% տնտեսական աճով։ Այս փաստն ինքնին շատ դրական է, բայց գալիք տարվա 7% տնտեսական աճն ապահովելու նպատակով պահանջում է նաև, որ արագացնենք այն բարեփոխումները, որոնք պետք է բարելավեն տնտեսության մասնավոր հատվածի պայմանները, ինչպես նաև բարձրացնել պետական բյուջեով ֆինանսավորվող տնտեսական և սոցիալական ծրագրերի իրականացման արդյունավետությունը։ Նշվածից ելնելով, 2023 թվականի բյուջեի նախագծում ներառված տնտեսական ենթակառուցվածքային, կրթական և սոցիալական քաղաքականության իրականացման միջոցառումներն ընտրվել են այնպես, որ առկա ֆինանսական սահմանափակումների պայմաններում լավագույն պայմաններ ստեղծեն 2023 թվականին կառավարության ծրագրով սահմանված տնտեսական աճի թիրախին հասնելու համար։ Կառավարության 2021-2026 թվականների գործնեայության ծրագրի առանցքային քաղաքականություններից մեկը հանրային հատվածի ֆինանսական հնարավորությունների կամ կառավարության հարկային եկամուտների ավելացումն է։ Հարկեր համախառ ներքին արդյունք ցուցանիշի բարելավումը այդ քաղաքականության հիմնական ցուցանիշն է, որը 2026 թվականի համար ծրագրով սահմանվել է 25%։ Կանխատեսվում է, որ 2022 թվականի արդյունքներով այդ ցուցանիշը կկազմի համախառ ներքին արդյունքի 23.2%-ը։ 2023 թվականին և հաջորդ յուրաքանչյուր տարում հարկերը համախառ ներքին արդյունքի նկատմամբ պետք է ավելանան տարեկան 0.5%-ային կետով, ինչը և արտացոլված է գալիք տարվա պետական բյուջեի նախագծում։ 2023 թվականին հարկային եկամուտները կկազմեն 2.204 միլիարդ դրամ, այս տարվա համար սպասվող ցուցանիշը գերազանցելով 280 միլիարդ դրամով, իսկ տարվա համար նախապես ծրագրավորված ցուցանիշը 360 միլիարդ դրամով։ Մակրոտնտեսական կայունությունը երաշխավորելու նպատակով շարունակելու է առանցքային նշանակություն ունենալ պետական պարտքի հուսալի կառավարումը։ Վերջին մակրոտնտեսական զարգացումները և դրամի արժևորումը նպաստել են նրան, որ 2022 թվականի արդյունքներով արձանագրվի
համախառ ներքինարարությունքի նկատմամբ կառավարության պարտքի հարաբերության զգալի բարելավում։ Եթե 2021 թվականի արդյունքներով կառավարության պարտքը համախառ ներքինարարությունքի նկատմամբ կազմում էր 60.3%, ապա այս տարվա արդյունքներով այն կկազմի 53%-ից ցածր սահմանում։ Հաշվի առնելով կառավարության պարտքն ավելի կառավարելի և անվտանգ միջակայքում կայունացնելու կարևորությունը, նախատեսում են գալիք տարվա ընթացքում շարունակել այդ քաղաքականությունը։ 2023 թվականի ընթացքում նոր պարտքային միջոցների ներգրավումը կիրականացվի այնպես, որ տարեվերջին կառավարության պարտքի հանրագումարը գտնվի համախառ ներքինարարությունքի 50%-ի սահմաններում։ Դրանից ելնելով ծրագրում ենք, որ 2023 թվականի ընթացքում պետական բյուջեի դեֆիցիտը կկազմի համախառ ներքինարարությունքի 3.1%-ը։ Սեփական եկամուտների և ներգրավող միջոցների հաշվին ֆինանսավորելու արդյունքում 2023 թվականի ծախսերի հանրագումարը կկազմի 2.590 միլիարդ դրամ կամ համախառ ներքինարարությունքի 27.8%-ը։ Այն 2022 թվականի պետական բյուջեով հաստատված ծախսերը կգերազանցի 18.3%-ով։ Դա թույլ կտա ավելացնել անվտանգային և տնտեսական ենթակառուցվածքների բարելավման ուղղված ծրագրերի ֆինանսավորումը բոլոր սահմանված ուղղություններով, զգալի ֆինանսական ավելացումներ կկատարվեն տնտեսական և սոցիալական աջակցության ծրագրերին։ Բյուջեի նախագծով սահմանված առանձնահատկությունների բովանդակությունը մանրամասնորեն պարզաբանելու հնարավորությունն այս զեկույցի շրջանակում սահմանափակ է, սակայն կանդրադառնամ դրանցից առավել կարևորներին։ Առաջինն այն է, որ անվտանգային և տնտեսական ենթակառուցվածքների բարելավման ուղղվող կապիտալ ծախսերը զգալիորեն կաճեն և կկազմեն 557 միլիարդ դրամ։ Դա մոտ 200 միլիարդ դրամով ավելին է, քան սահմանվել էր 2022 թվականի պետական բյուջեով։ 2023 թվականին այս ցուցանիշը կհասնի համախառ ներքինարարությունքի 5.9%-ին, այս տարվա համար սկզբնապես ծրագրված 4.5%-ի դիմաց։ Զգալիորեն կավելանան անվտանգության ենթակառուցվածքներին հատկացումները, կշարունակեն բարձր մնալ տնտեսական ենթակառուցվածքների բարելավման ֆինանսական հատկացումները, կավելանան սոցիալական ենթակառուցվածքների, կրթական և առողջապահական հաստատությունների կառուցման և հիմնանորոգման աշխատանքները։ Ենթակառուցվածքների և տարածքային զարգացման ուղղվող ծրագրերի բյուջեով նախատեսված հատկացումների հանրագումարային ընդհանուր մեծությունը կկազմի 286 միլիարդ դրամ, ինչը 2022 թվականի համար հաստատված ֆինանսավորման համեմատությամբ ավելի է 9%-ով։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի ոլորտներին հատկացվող ֆինանսավորումը նախատեսվում է 250 միլիարդ դրամ չափով, ինչը նախորդ տարվա համեմատությամբ ավելի է 10.3%-ով։ Այդ շրջանակում կրթության ոլորտին հատկացվող միջոցների հանրագումարը կկազմի մոտ 208 միլիարդ դրամ, այս տարվա համար նախատեսված հատկացումների գումարը գերազանցելով մոտ 21 միլիարդ դրամով։ Մասնավորապես նշվածը թույլ կտա խորացնել հանրակրթության բարեփոխումները և այդ շրջանակում ավելացնել որակի նոր պահանջներին համապատասխան ատեստավորումը հաստատած ուսուցիչների աշխատավարձերը։ Գիտության ոլորտին գալիք տարվա հատկացումները կգերազանցեն 36 միլիարդ դրամը, ինչը ավելի քան 6.5 միլիարդ դրամով ավելին է, քան այս տարվա համար սահմանված հատկացումներն են։ Դա թույլ կտա բարձրացնել գիտական կենտրոնների հագեցվածությունը ժամանակակից սարքավորումներով և բարձրացնել իրականացվող աշխատանքների արդյունավետությունը։ Կշարունակվի մշակութային և սպորտային հաստատությունների պայմանների բարելավումը, այդ թվում դրանց տեխնիկական հագեցվածությունը։ Սոցիալական ապահովության ծրագրերին հատկացվող ֆինանսավորումը կգերազանցի 648 միլիարդ դրամը, որը 2022 թվականի բյուջեով հաստատված գումարը գերազանցում է 11.8%-ով կամ 69 միլիարդ դրամով։ Դա թույլ կտա եկող տարվանի հուլիսից շարունակել կենսաթոշակների և սոցիալական տարբեր խմբերի պաշտպանության ուղղված հատկացումների ավելացումը, որը մեկնարկել է այս տարվա սեպտեմբերին։ Կենսաթոշակների ֆինանսավորման ավելացումը գալիք տարվա բյուջեով կլինի ավելի քան 25 միլիարդ դրամով, կավելացվի ժողովրդագրական վիճակի բարելավման ուղղված միջոցառումների ֆինանսավորումը 17 միլիարդ դրամ չափով։ Առողջապահության ոլորտին հատկացումները 2023 թվականին կկազմեն ավելի քան 146 միլիարդ դրամ, որն ավելի քան 22%-ով ավելին է 2022 թվականի բյուջեով սկզբնապես սահմանված ֆինանսավորման չափը։ Այն 7 միլիարդ դրամով ավելին է, քան 2022-ի բյուջեով սպասվող հատկացումները, ներառյալ այս տարվա ընթացքում լրացուցիչ հատկացումները։ Եթե չհաշվենք կորոնավիրուսի համավարակի դեմ միջոցառումների
հատկացված ֆինանսավորման գումարները, ապա այս տարվա համեմատությամբ 2023 թվականի ֆինանսական հատկացումները առողջապահության ոլորտում կաճեն ավելի քան 11.5 միլիարդ դրամով։ Էկոնոմիկայի նախարարության հատկացումները կգերազանցեն 64 միլիարդ դրամը, դրանք 2022-ի համար սկզբնապես հաստատված բյուջեն կգերազանցեն ավելի քան 22 միլիարդ դրամով, իսկ եթե համեմատենք այս տարվա ընթացքում տնտեսության աջակցության լրացուցիչ ֆինանսավորման ծավալներով ավելացված բյուջեի հետ, ապա դրանց շարունակական մասի նկատմամբ ավելացումը կլինի ավելի քան 12 միլիարդ դրամ չափով։ Վերջում ևս մեկ կարևոր փոփոխության մասին։ 2023 թվականի բյուջեում 21 միլիարդ դրամ լրացուցիչ հատկացում է նախատեսված հանրային հատվածի աշխատողների աշխատավարձերի ավելացման համար։ Ավելացման բանաձևերն առաջիկայում կվերջնականացվեն և դրանց վերաբերյալ կներկայացնենք մանրամասն պարզաբանումներ, սակայն ցանկանայի մեկնաբանել այն սկզբունքը, որը դրված է նախատեսվող փոփոխության հիմքում։ Պետական պաշտոններ զբաղեցնող անձանց համար ներկայումս սահմանված է երկու հիմնական մոտեցում։ Առաջին դեպքում սահմանված է բազային աշխատավարձի նկատմամբ որոշվող հիմնական աշխատավարձ և դրանց գումարվող որոշակի պարգևավճարներ։ Երկրորդ դեպքում բազային աշխատավարձի նկատմամբ որոշվող հիմնական աշխատավարձերին գումարվում են սահմանված հավելավճարներ։ Նախատեսվող հիմնական փոփոխությունը վերաբերում է բազային աշխատավարձի ավելացմանը, որը ընկած է ընդհանուր աշխատավարձերի հաշվարկման հիմքում և ներկայումս սահմանված է 66.140 դրամի չափով։ Փոփոխված համակարգում բազային աշխատավարձը կսահմանվի 83.200 դրամ։ Սակայն պետք է պարզաբանեմ նաև, որ այս փոփոխությամբ վերահաշվարկված աշխատավարձի ֆինանսավորումը որոշ չափով փոխհատուցվելու է ներկայումս սահմանված պարգևավճարների և հավելավճարների համար հատկացվող ընդհանուր գումարը վերաբաշխելու եղանակով։ Արդյունքում, ինչպես վերնշեցի, աշխատավարձերի ավելացման նպատակով բյուջեից լրացուցիչ հատկացումները կկազմեն 21 միլիարդ դրամ, սակայն գալիք տարվա բյուջեով սահմանված են լինելու այս տարվա համեմատությամբ ավելի քիչ պարգևավճարներ և հավելավճարներ։ Այդ կապակցությամբ անհրաժեշտ եմ համարում նաև նշել, որ այսօր կառավարության կողմից հաստատված չզեկուցվող հարցերի թվում կար նվազագույն աշխատավարձի օրենքով սահմանված չափը բարձրացնելու վերաբերյալ նախագիծը։ Այն նախատեսում է նվազագույն աշխատավարձը ներկայումս սահմանված 68.000 դրամից ավելացնել և սահմանել 75.000 դրամ։ Ոչ պետական հատվածում սահմանելով նվազագույն աշխատավարձի ավելի բարձր չափ, այն համադրելի է դարձվում պետական հատվածում աշխատավարձերի հաշվարկման հիմք հանդիսացող բազային նոր սահմանվող չափի հետ և հաստատում է պետական և մասնավոր հատվածում նվազագույն վճարաչափերի արդարացի համադրելիություն։ Այսքանը հակիրճ կարևորի մասին, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, ձեր նշած արձանագրումներից մի քանի արձանագրումներ վերաարձանագրեմ։ Նախ եկամտային մասը 2022 թվականի բյուջեի, ընդունված բյուջեի համեմատ ավել է 360 միլիարդ դրամով, բայց մենք հիմա ասում ենք 280 միլիարդ դրամով, որովհետև այս տարվա ընթացիկ բյուջեի եկամտային հատվածը մենք սեպտեմբերի դրությամբ պլանավորում ենք 75 միլիարդ դրամի գերակատարում, ապահովում ենք, չէ, այդ 75 միլիարդ դրամ։ Այո, պարոն վարչապետ, արդեն կարող ենք արձանագրել, որ սկզբնական պլանը 9 ամիսների սկզբնական բյուջեով 1.334 միլիարդ էր և հիմա 75 միլիարդով գերակատարված է առաջին 9 ամիսների արդյունքներով։ Այո, և ես էլի ուզում եմ ևս մեկ անգամ, իհարկե պարզ է, որ տնտեսական ակտիվությունը դեր ունի, վարչարարությունը դեր ունի, ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր օրենքով սահմանված կարգով առանց լրացուցիչ վարչարարությամբ վճարում են իր հարկերը, և սա նաև իմ բացման խոսքում նշվածի համատեքստում է շատ կարևոր, որովհետև այդ միջոցները ծախսվում են մեր պետության բնականոն կյանքը ապահովելու, այդ թվում զինված ուժերի բարեփոխումների համար, և ես ուզում եմ, որ մենք ամեն օր սա արձանագրենք։
Naiv care vor arzana grel vor meng unenaluenk kensatoshakneri evs mek avelatsum yete hishume Kargeli gortsankerner meng iskzbane planavorelenk vor 2022 tvakanin 23 tvakanin 2 ankam toshaki bartsatsum unenank mek 2023 tvakani hunvari 1-its yev yekortsa 2023 tvakani hulisi 1-its Բայց նաև հաշվի առնելով բյուջեի լրացուցիչ եկամուտները, մենք առաջին որոշումը առաջ բերեցինք և թոշակները ավելացրենք 2022 թվականի սեպտեմբեր ամսից։ Եվ արդեն այդ բարձրացված թոշակները ստանում են քաղաքացիները։ Նաև ուզում եմ հիշեցնել, որ անկանխիկ կենսաթոշակառուների, անկանխիկ առևտրի քաջալերման համակարգի միջոցով նաև ըստ էության տեսական եւ գործնական հնարավորություն ենք ստեղծել, որպեսզի այդ թոշակները եւս 3-4 5000 դրամով ավելանան, եւ ես հույս ունեմ, որ այս համակարգը գնալով ավելի գործուն կդառնա։ ըստ էության բոլոր ուղություններով ֆինանսավորումը ավելանում է կրթության ոլորտում, պաշտպանության ոլորտում, գիտության ոլորտում, և կապիտալ ծախսերի ոլորտում էլ է ավելանում, բայց կապիտալ ծախսերի ոլորտում չի ավելանում, այսինքն այդքան շատ դրամատիկ չի ավելանում, դրա համար կա շատ տրիվիալ պատճառ, որովհետև ցավոք մեր երկրում կարողությունները այնքան զարգացած չեն, որ մենք մեր պլանավորած կապիտալ ծախսերը քրոնիկ կերպով թերակատարում ենք, և իմաստ չունի ավելացնել շատ մեծ կապիտալ ծախսերը նախապես իմանալով, որ դրանք չեն իրացվելու։ Այստեղ ուզում եմ ընդգծել, որ խնդիրը կառավարության մեջ չէ, կառավարման մեջ չէ, առնվազն միայն, որովհետև կապիտալ ծախսերը իրականացում են մասնավոր ընկերություններ, այսինքն պետությունը իր կապիտալ ծախսերի համար մրցույթներ է հայտարարում, մասնավոր ընկերությունները մասնակցում են և շահում են մրցույթը և իրականացնում են, ցավոք մեր երկրում մասնավոր հատվածի կարողությունները այնքան զարգացած չեն, որ մեզ համար ցանկալի ինտենսիվությամբ այդ կապիտալ ծախսերը իրականացնեն, բայց մենք շարունակելու ենք կապիտալ ծախսերի ավելացումը։ Եվ այո, այս տարվա տնտեսական աճը մենք բարձր երկնիշ աճ ենք սպասում, ինչը շատ լավ է, և ըստ էության մեր պլանները, եթե այս տարվա կատարվեն, մենք նույնիսկ չենք բացառում, որ կունենանք տնտեսական աճի այնպիսի ցուցանիշ, որով կարող ենք արձանագրել, որ 2020 թվականի, այսպես ասած, ճգնաժամային ճեղքը կարող ենք հաղթահարված համարել և արդեն անցնել, այսպես ասած, բնականոն տնտեսական աճի ռեժիմի, բայց ինչպես երեք խորհրդակցության ժամանակ ասացի, պետք է արձանագրենք, որ 2023 թվականի 7% տնտեսական աճի ապահովումը մեծապես կապված է կապիտալ ծախսերի իրականացման որակից, և ես եւս մեկ անգամ մեր գործընկերներին պիտի խնդրեմ, որպեսզի այս հարցին հատուկ ուշադրություն դարձնենք, ուսուցիչների աշխատավարձի բարձրացման գործընթաց շարունակվելու է, և ես կարծում եմ, որ այն փորձը, որ մենք հանրակրթության ոլորտում ունենք, պետք է դառնա օրինակելի աշխատավարձերի բարձրացման առումով։ Ինչու, որովհետև իհարկե մենք մեր փորձի վրա նաև սովորեցինք, 2019 թվականին մենք ուղղակի համատարած 10%-ով բարձրացրեցինք ուսուցիչների աշխատավարձը, բայց մենք արդյունքում բավարարված չենք այդ որոշումից, որովհետև մենք տեսնանք, որ մեծ ֆինանսական ռեսուրսների ներդրմամբ որակական փոփոխություն չենք բերում, այլ ընդհակառակը, գուցե մոտիվացիոն համակարգեր ավելի ենք թուլացնում, որովհետև բոլորին համատարած նույն չափով աշխատավարձի բարձրացումը մարդկանց մոտիվացիան, ավելի ջանասեր աշխատող մարդկանց մոտիվացիան թուլացնում է, և մենք ստեղծեցինք համակարգ, և մենք մտադրված ենք բոլոր ոլորտներում հնարավորինս արագ անցնել այդ համակարգին աշխատավարձերի էական անգամներով բարձացում, բայց զուգահեռ որակի հավաստագրմամբ։ Առաջիկայում մենք
Հայաստանում ոստիկանության ոլորտում լրջագույն բարեփոխումներ են իրականացնելու եւ ներքին գործերի նախարարություն է ստեղծվելու եւ ներքին գործերի նախարարության ստեղծման զուգընթաց պետք է նաեւ համակարգում աշխատավարձերի էական բարձրացումներ տեղի ունենան։ Իհարկե հիմա բարեկային ոստիկանությունը էականորեն ավելի բարձր աշխատավարձ է ստանում, մեր ընկալումն այն է, որ ոստիկանական և փրկարարծառայության աշխատավարձերը պետք է էլի էականորեն շոշափելի անգամներով բարձրանան, բայց զուգահեռ մենք պետք է որակի հավաստագրում ունենանք, այսինքն մենք պետք է համոզված լինենք, որ այն աշխատավարձը անգամ կրկնակի ավել աշխատավարձը, որ վճարվում է, մենք աշխատողից կարող ենք ակնկալել համապատասխան որակի աշխատանք, սա շատ կարևոր է։ Եվ սա նաև մարդկանց մոտիվացիան կմեծացնի, նաև պետության և հանրության վստահությունը կմեծացնի, և մենք պիտի աշխատենք բոլոր ոլորտներում գնալ այս ճանապարհով, որովհետև ֆինանսական միջոցները ծախսել առանց էական որակական փոփոխությունների ակնկալիքի չեմ կարծում, թե ճիշտ է։ Ընդհանուր առմամբ կարծես թե այսքանը, այո, նաև նվազագույն աշխատավարձը 75,000 դրամ են արձանագրում, ճիշտ եմ թիվը ասում, չէ՞, պարոն Խաչատրյան, և մնացած քննարկումները խորհրդանում ավելի մանրամասն։ Համեցեք, պարոն Մկրտչյան, ինչ ունեք կարող։ Մեծարգով պարոն վարչապետ, անդրադառնալով նվազագույն աշխատավարձի 68,000-ից 75,000 բարձրացմանը, կցանկանայի մեր ուշադրությունը հրավիրել մի հանգամանքի վրա, որ նվազագույն աշխատավարձը գործում է 2004 թվականից, իսկ վերջի 10 տարիների ընթացքում նվազագույն աշխատավարձը բարձրացրել է գրեթե այնքան, ինչքան որ մենք բարձրացնում ենք սկսած 2020 թվականից։ Այսինքն 2023 թվականի այս բարձրացումը ներառյալ գրեթե այնքան, ինչքան վերջի 10 տարիների ընթացքում, որ բարձրացրել է։ Իսկ անդրադառնալով ձեր դիտարկմանը կենսաթոշակառուների և նպաստառուների կողմից անկանխիկ գործարքներին և այդ համակարգի աշխատելուն, կցանկանայի ասել, որ համեմատությամբ հուլիս ամսին, օգոստոսին կրկնապատկվել է, եթե մենք ավելի քան 400 միլիոնի գործարք ենք ունեցել հետ վճար, ապա գերազանցում է օգոստոսը 800 միլիոնը, և սեպտեմբերին միացել է երրորդ օպերատորը, երրորդ բանկը, և ակնկալում ենք, որ ամփոփելով սեպտեմբերի արդյունքը էլ ավելի ուրեմն ընդլայնված կլինի այդ ծրագիրը։ Շատ լավ, դա շատ լավ նորություն է։ Իրականում մենք հուլիսին առաջին ամսին 60 միլիոն վերադարձրինք, ճիշտ եմ հիշում թիվը, թե ավելի քիչ էր, 40, բայց հիմա այդ նշանակում է, որ կրկնակի ավել ենք օգոստոսին, ընդվորում օգոստոսին արդեն վերադարձրել ենք, այդ համակարգ օպերատիվ է աշխատում։ Այո, մենք արդեն օգոստոսինը փոխանցել ենք, մինչև յուրաքանչյուր նախորդ ամսվան վճարում ենք, հաջորդ ամսվան մինչև 25-ը, և հիմա արդեն մենք կամփոփենք, կհասկանանք, թե ինչքան է սեպտեմբերը, և հոկտեմբերի մինչև 25-ը կվճարենք սեպտեմբերինը։ Այսինքն, հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ պարոն Մկրտչյանը խոսում է կենսաթոշակառուների կողմից կատարված գործարքների մասին։ Եթե առաջին ամսում 400 միլիոնի առևտուր էին արել թոշակառուները բանկային քարտերով, անկանխիկ, այսինքն օգոստոսին արդեն 800, ենթադրում եմ, որ սեպտեմբերին արդեն միլիարդը կանցնի։ Հուսով ենք, ասեմ, որ միջև այս համակարգի ներդրումը եղել է զրոյական, այսինքն 0.5 որոշակի թիվ, իսկ հիմա արդեն տեսնում ենք հստակ արդյունքներ։ Շատ լավ է։ Եվս մի դիտարկում, պարոն Խաչատրյան նշեց մեր պետական պարտքի վերաբերյալ, փաստորեն մեր պետական պարտքը համախառն ներքին արդյունքի նկատմամբ տոկոսային էական նվազում է ունեցել, որը այսպես ասած ինդիկատիվ ամենակարևոր թիվն է և երկրի ներսում, և արտաքին աշխարհի համար, և պիտի ընդգծենք, որ այստեղ էական դերակատարում է ունեցել դրամի ամրապնդումը փոխարժեքային, ինչը նույնպես էական գործոն է, այնուամենայնիվ իհարկե այդտեղ կան քննարկումներ, բայց կարծում եմ, որ այն, որ դրամը ուժեղ է և կայուն է, դա նաև մեր տնտեսական կայունության կարևոր գործոն է, ինչը նույնպես պիտի արձանագրենք։ Բյուջեի քննարկումներ իհարկե ազգային ժողովում ավելի մանրամասն տեղի կունենան, եթե այլ դիտարկումներ ունեք, համեցեք, բանկերը։
Երկու հարցի վրա կուզենայի ուշադրությունը սևեռել հարգելի գործընկերներ, առաջինը, երբ նվազագույն աշխատավարձի մասին կամ բարձրացած մասին խոսակցություններ են գնում, ապա սովորաբար մասնավոր սեկտորը դրան ընդդիմանում է, որովհետև դա լրացուցիչ ծախսային բեռ է ընկերությունների վրա, բայց այս պարագայում մենք կարծում ենք, որ հաշվի առնելով, որ ընկերությունները ունեն արտադրողականության բարձրացման շատ մեծ պոտենցիալ, ապա իրենք պետք է գտնեն հնարավորությունները, որով պետք է փոխհատուցեն այս լրացուցիչ ծախսերը, որ իրենք հունվարի 1-ից պետք է կրեն։ Երկրորդը կապիտալ ծախսերին է վերաբերվում, եւ այս երկու հարցերը միավորելով ես ուզում եմ ասել, որ այսօր կառավարությունը ունի բավական լավ եւ շատ մեծ գրավչությամբ արտադրողականության բարձրացման ծրագրեր, որոնք նաև լավ աշխատում են, դրանցից մեկը այդ ծրագիրը հենց այդպես է կոչվում, տնտեսության արդիականացման ծրագիր, եւ այս ծրագրի ներքո մենք ընկերություններին կոչ ենք անում կամ խրախուսում ենք, որպեսզի իրենք նոր սարքավորումներով, նոր հոսքագծերով, նոր մեքենաներով կարողանան թարմացնել իրենց պարկերը, սարքավորումները եւ մեծացնել իրենց արտադրողականությունը եւ տնտեսական պոտենցիալը։ Շինարարական կազմակերպությունները եւս մտնում են այս ընկերությունների ցանկի մեջ, ովքեր կարող են գնել նոր սարքավորումներ պահեստային, լոգիստիկ, մշակող արդյունաբերության, առողջապահության ընկերությունները, եւ նաեւ այս գործիքների միջոցով հնարավոր է արտադրողականությունը բարձրացնել այնքան, որպեսզի փոխհատուցել եւ դեռ մի բան էլ ավելի այն ծախսերը, որ իրենք պետք է կրեն նվազագույն աշխատավարձի բարձրացման հետևանքով։ Շատ լավ, բայց ձեր ասացին, ես կուզենայի մենք հակառակ կողմից էլ մոտենանք, որտեղ նվազագույն աշխատավարձի դերը ընդհանուր առմամբ եկեք նաեւ չգերագնահատենք, բայց մյուս կողմից էլ մեր երազանքը այն չէ, որ մարդիկ աշխատեն մի ամիս և 75,000 դրամ ստանան։ Ընդհակառակը դա հակասում է մեր պատկերացումներին, ես երբ նշեցի մեր զարգացման 3 ռազմավարական ուղությունների մասին, առաջնահերթությունների ավելի ճիշտ, որովհետև ռազմավարական ուղությունները շատ են, կրթությունը առանձնահատուկ ընդգծվեց։ Ինչի մասին է կրթությունը։ Կրթությունը նրա մասին է, որ մենք մարդուն հնարավորություն տանք, որ ինքը ստիպված չլինի ամիսը 75,000 դրամով աշխատել։ Եթե մարդը 75,000 դրամով աշխատավարձով ամիսը աշխատում է, եկեք հասկանանք, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ մարդը նորմալ կրթություն չի ստացել, ուրիշ ոչ մի բան չի նշանակում։ Դա ընդ որում պարտադիր չի խոսքը լինի բարձրագույն կրթության մասին։ Դա կարող է լինել մասնագիտական կրթության մասին։ Սա, որովհետև սա կարևոր արձանագրում է, ակնհայտ պարզ արձանագրում է, բայց շատ հաճախ չի արվում։ Էլի արձանագրենք, եթե մարդը 75,000 դրամ աշխատավարձով մի ամիս աշխատում է, կամ աշխատանք չունի այսօր Հայաստանում, դա ընդամենը մի բան է նշանակում։ Դա նշանակում է ինքը կրթություն չի ստացել, ուրիշ որևէ բան չի նշանակում։ Իհարկե, կան դեպքեր, կան դեպքեր, երբ որ մարդը աշխատունակ չէ եւ այլ, այդ դեպքերի մասին չենք, բայց մանրամասները, եկեք մանրամասներով մեզ չշեղենք։ Եթե մարդը ստանում ինքը պատրաստ է 75,000, մի ամիս աշխատում եւ 75,000 դրամա ստանում, կամ պատշաճ կրթություն չի ստացել, կամ այն որակավորումը, որը ունեցել է 20 տարի առաջ, այդ որակավորման այդ էլ է կրթության մաս, որովհետեւ մենք ասում ենք, որ կրթությունը ցկյանս գործընթաց է։ Հա, այսօր խոստովանենք, որ Հայաստանում կան նաև բազմաթիվ մարդիկ, ովքեր բարձրագույն կրթության դիպլոմով, շատ մարդիկ ասում են, երեխեն բարձրագույն կրթության 2 դիպլոմով չի կարում աշխատանք գտնի։ Դա միևնույնն է այդ նշանակում, որովհետև մենք երբ որ բարձրագույն կրթության ոլորտի մեր պրոբլեմները քննարկում ենք, բուհ է այն չի, որտեղ մի հատ դուռ կա, կողքը մեկ ցուցանակ, վրեն գրած համալսարան, դա ամեն այդ ցուցանակով տեղը բուհ չի։ Եվ մենք ցավոք սրտի տեսնում ենք, որ մեր բուհական համակարգը շատ նենց մեծ քայլերով գնում է այս տրամաբանությամբ, և մենք այլևս չենք պատրաստվում դա հանդուրժել, որովհետև հետո այս պրոբլեմի առաջ ենք կանգնում։ Եվ մենք դա է պատճառը, որ մենք ինչի մասին խոսում ենք, մեկա կրթությունը անկյունակարային է,
արտաքին քաղաքականության, ներքին քաղաքականության, խաղաղության, բանակի, ամեն ինչը կրթության հետ է կապված։ Մենք կրթության պրոբլեմներ լուծենք, շղթայական կլուծենք մնացած բոլոր, ամեն ինչի պրոբլեմը, բացարձակապես ամեն ինչի պրոբլեմը։ Եվ ես ուզում եմ, որ մենք այս արձանագրումը անենք, համեցեք Մանուկյանը։ Հարգելի գործընկերներ, օգոստոս ամսվա տվյալներով Հայաստանը միջին աշխատավարձը կազմել է 250 000 դրամից ավել, այսինքն նվազագույն աշխատավարձից մոտ 3-3.5 անգամ ավելի բարձր է, ընդ որում ուզում եմ նշել, որ IT ոլորտին աշխատողների միջին աշխատավարձը 1 100 000 դրամից ավելի, այսինքն նվազագույն աշխատավարձից 15 անգամ ավելի բարձր է, եւ հենց ձեր ասածն է ապացուցում, որ բարձր կրթություն ունեցող մարդիկ կարող են Հայաստանում արդեն կարելի ասել, որ միջազգային մակարդակի աշխատավարձներ ստանալ, որտեղ դա մոտավորապես 3000 դոլարին համարժեք դա միջին աշխատավարձն IT ոլորտի եւ համադրելի է նույնիսկ արդեն Եվրոպայի եւ Ամերիկայի այդ ոլորտի աշխատակիցների աշխատավարձերի հետ։ Շատ լավ, բայց ես ուզում եմ նաեւ, քանի որ հասավ խոսակցությունը այստեղ, հիշեցնել եկամտային համահարթ, եկամտային հարկ սահմանելու մեր մոտիվացիաներից եւ հիմնավորումներից մեկը, որովհետեւ այն ժամանակ ասում են ոնց, 1.5 միլիոն աշխատավարձ ստացողից էլ եք 20% եկամտային հարկ ուզելու, 150 000 դրամ աշխատողից էլ, եւ մենք ասում ենք այո, որովհետեւ մենք ուսում ենք նաեւ դրանով այդ քաղաքական ուղերձը հղել, որ այն մարդկանց, ովքեր իրենք իրենց վրա հետևականորեն տարիներով աշխատել են, իրենց կրթական, մասնագիտական որակները բարձրացրել են, մենք սրանով այդ մարդկանց շնորհակալություն ենք ասում։ Ասում ենք, որ մենք դրանով մեր կառավարությունը այդ գնահատանքի տուրքն ամատուցում այդ մարդկանց, որ իրենք կրթության վրա այդքան մեծ ժամանակ են ծախսել։ Բայց սա իհարկե պետք է ընդունել, որ լրիվ արդար ձևակերպում չի, որովհետև օրինակ Հայաստանի տասնյակ բնակավայրերում երեխաները ուզենանել նորմալ պատշաճ կրթություն չեն կարող ստանալ։ Ես ա պատճառը, որ մենք եկել ենք եւ հանգել ենք այն եզրակացության, որ Հանրապետությունում պետքա 300 դպրոց, 500 մանկապարտեզ պայմանական, ոչ թե պայմանական, այլ ծրագիր, որպեսզի կրթությունը հասանելի լինի։ Հետո եկել հանգել ենք նրան, որ ամեն շենքի ներսում չի, որ պատճառը, որովհետև կարող է նորմալ շենք լինի, նորմալ գույք լինի, բայց բովանդակություն չլինի։ Հետո շատ մեծ կռիվների միջով անցնելով եկել ենք կրթության չափորոշից ենք հաստատել, որովհետև շատ մեծ դիմադրություն կար, որ ոնց կլինի, որ ինֆորմատիկայի ֆակուլտետի 5-րդ կուրսի, 4-րդ կուրսի ուսանողին մենք բան չանենք, ոտանավորներ չսովորացնենք, որ ինքը անգիր կարդա։ Եվ մեզնից շատ մեծ 2 տարի պահանջվեց, որ լսեք ժողովուրդ ջան, այդ ոտանավորները ինքը 5-րդ դասարանում արդեն սովորած պրծած պիտի լիներ։ Եվ այդպես շարունակ։ Բայց մենք պետք է հետևական լինենք, եւ էլի ուզում եմ ասել, սրա մեջ ոչ մի չափազանցություն չկա, հավատացեք, ոչ մի չափազանցություն։ Այսօր ինչ պրոբլեմ մենք ունենք, ինչ պրոբլեմ, բացարձակապես ամեն ինչը, սկսած այն, ինչ որ մենք փողոցում ենք տեսնում, այդ բանիչը, այդ շինհրապարակներից սկսած, որ այդքան խոսում ենք, չէ, կրթության հետ է կապված, ուրիշ ոչ մի, այսինքն արմատական պրոբլեմը կրթության, որը հետո պլյուս ինչ որ բաներ գումարվել են, եկել են հասել այս ամեն ինչին։ Հետևաբար այդ է պատճառը, որ մենք ինչի մասին խոսում ենք, մեկ ասում ենք, մի հատ վերադառնանք կրթությանը, կրթությունից զինված ուժերը կրթությունից պետք է սկսել, ոստիկանությունը կրթությունից, կառավարությունը կրթությունից պետք է սկսենք, այդ մեզ էլ ա վերաբերվում բոլորիս։ Եվ ոչ մի ամոթ բան չկա դա խոստովանել։ Համեցեք, պարոն Գրիգոր։ Վարչապետ, ուզում եմ ավելացնել պետական պարտքի հետ կապված, որով ինքը տենց քննարկվող թեմա է, եւ ամենայն հավանականությամբ բյուջեի նախագծի քննարկման ֆոնին էլի շատ քննարկվի։ Այստեղ ես ուզում եմ մի արձանագրում անել, որ ինչ որակա ունեցել, ոչ թե դիսկրետ չափն է այդքան կարևոր, այլ շատ կարևոր է, թե ինչ որակա ունեցել կառավարումը պետական պարտքի,
Եվ կարծում եմ դա շատ կարևոր է, պետք է արձանագրենք, որ վերջ տարիներին պետական պարտքը Հայաստանի Հանրապետության շատ արդյունավետ է կառավարվել։ Եվ դա ես ասում եմ ոչ միայն զուտ համակցությամբ մեր բյուջեի հարկեր հնա, հարկերի ծավալի աճ եւ այլն, ընդհանրապես, եթե համադրենք այլ երկրների հետ, մեր ցուցիչները բավականին լավն են, եւ այդ իմաստով ֆիսկալ տարածության մասով մենք ունենք շատ դրական եւ շատ պոզիտիվ արդյունք, եւ նախագծում նույնպես այն չափերը, որոնք հաջողվել է ստանալ, մոդելավորել, ես կարծում եմ շատ ադեկվատ են եւ վկայում են վերջ տարիների արդյունավետ կառավարման մասին պարտքի։ Շատ ճիշտ դիտարկում եմ, պարոն Գրիգորյան, եւ դա գործնական ապացույցներ էլ ունի։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2021 թվականի հունվարին, այսինքն պատերազմից 2 ամիս հետո, մենք միջազգային ֆինանսական շուկայից $700 միլիոն ներգրավեցինք։ Այսինքն եկեք մենք տենց ասում ենք, բայց այդ ետպատերազմական խառը իրավիճակում երկրի ֆինանսական երկրի ֆինանսական համակարգը ինչ վստահություն պետք է ներշնչի, ներդրում, որտեղ մարդը փող է տալիս, հույս ունենալով, որ դրանից շահույթ է ստանալու։ Այսինքն այդ գեղեցիկ աշկերտի համար չեն այդ գումարը տալ, այսինքն ներդրում են անում կոնկրետ։ Եվ երբ որ ասում են օտար երկրա ներդրում, օտար երկրա ներդրում, դա ամենաուղղակի կամ ձևերից մեկն է օտար երկրա ներդրման, եւ այն ժամանակ, եթե չեմ հիշում, առաջարկը ավելի մեծ էր, մենք եթե ճիշտ եմ հիշում, 3 միլիարդ մեզ առաջարկում են, բայց մեզ այդ պահին պետք էր 700 միլիոն եւ մենք 700 միլիոն ներգրավեցինք, եւ կարծում եմ, այո, մեր եւ դա նաեւ միջազգային ներդրողների արձագանքներ պետական պարտքի կառավարման այն որակին, որը մենք ունենք։ Այսինքն նաեւ այսպիսի բաներ կան, որ չեն էլ նկատվում, չեն էլ արձանագրում, եւ շատ ճիշտ է, որ դա հարկ համարիցի կարձանագրել, որովհետեւ դա ընկալվում է, որ դա տենց էլ պետք է լիներ, ոչ իրականում տենց չի։ Եվ դա նաև որոշակի աշխատանքի արդյունք է։ Շատ լավ, խնդրեմ այլ դիտարկումներ չկան։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը հաստատելու։ Դեմ չունենք, նախագիծը հաստատված է։ Քննարկում ենք հարց համար 7-ը Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ գնման պայմանագրում փոփոխություններ կատարելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության որոշման նախագծով առաջարկում ենք 22 թվականի բյուջեի մասին օրենքում կատարել վերաբաշխում եւ փոփոխություններ, ինչպես նաեւ գնման պայմանագրերում կատարել փոփոխություններ եւ 4 ճանապարհատվածների համար, որոնց ընդհանուր երկարությունը 34 կիլոմետր է, հատկացնել մոտ 3 միլիարդ դրամ։ Այդ ճանապարհատվածները մեկը Տաթև Աղվանի հայտնի ճանապարհի 3 կտորներից մեկն է, որտեղ հասկանալի պատճառներով որոշում եք կայացվել տեղադրել երրորդ շերտ, որպեսզի ճանապարհը կարողանա ծառայի նաև բեռնատար մեքենաներին, այսինքն մենք ծրագիր են լայնում ենք եւ երրորդ շերտ ենք տեղադրում, որը նախապես ծրագրավորված չէր, 13 կիլոմետր այդ հատվածն է, եւ այս աշխատանքները հոկտեմբեր ամսին կավարտվի, երրորդ շերտը կտեղադրվի, կավարտվի։ Մյուս հատվածը վերաբերում է նորից Տաթև Աղվանի վերին Խոտանան գյուղի հատվածում մենք շրջանցիկ ճանապարհ ենք կառուցում, որտեղ հիմա երկրորդ փուլն է, նոր մրցույթը հայտարարել ենք, շինարական ընկերություն ունենք, որը պետք է ասֆալտապատման աշխատանքներ իրականացնի, 11 կիլոմետր է ճանապարհը, գումար ենք հատկացնում։ Մյուս հատվածը Քաջաանից դեպի Մեղրի հատվածն է 8.2 կիլոմետր, հիմնանորոգման աշխատանքները նույնպես այս տարի կավարտի, եւ 4-րդը Տավուշի մարզում 1.7 կիլոմետր Քոլագարի ճամբար կոչվող
հատվածն է, որտեղ գումար ենք հատկացնում, ընդհանուր առմամբ 3 միլիարդ 61 միլիոն է, որից 45 միլիոնը տեխնիկական հսկողության, հեղինակային հսկողության համար է, մնացածը շինարարություն։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ։ Արդեն կատարված աշխատանքների համար ենք վճարում, թե ընթացիկ թե շարունակվում են։ Այստեղ նախատեսվում է ավարտել 2022 թվականին, տա թե վաղվանի։ 4-ից 3-ը կավարտենք, 1-ը դեռ կշարունակի։ Շատ լավ, իսկ Տաթև Լծեն ճանապարհի շինարարությունը ինչ վիճակում է։ Ընթացքի մեջ է, շարունակ։ Հասցնում ենք մեր նախատեսված ժամկետը։ Խնդիրներ ունենք, մեկ հատվածը կհասցնենք, մեկը ոչ։ Բա ինչ արվելու դրանից հետո, որ չհասցնենք։ Պայմանագրային բոլոր պայմանագրում ամեն ինչ նշված է, եթե կողմերից որը մեկը թերանում է, ժամկետի մեջ է, կգանք կհասնենք, տեսնենք։ Իսկ կողմնիցորտեղ ճանապարհը։ Բավական լավ տեմպով աշխատանքները գնում են, կարծում ենք, եթե եղանակային պայմանները պահպանվեն, գրաֆիկից առաջ կընկնենք։ Այս պահին մեր նախատեսածից առաջ ենք։ Շատ լավ։ Հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 3 Հայաստանի Հանրակրթական ուսումնական հաստատության ուսուցչի տարակարգի շնորհման Հանրապետական հանձնաժողովի ձևավորման և գործունեության տարակարգ ստացած ուսուցիչներին հավելավճար տրամադրելու կարգը սահմանելու և Հայաստանի Հանրապետության կառավարության 2011 թվականի նոյեմբերի 10-ի համար 17:45-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյան, համեցեկտիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, այս կառավարության նիստին արդեն եղավ խոսակցություն ուսուցչի աշխատավարձերի բարձրացման քաղաքականության մասին եւ այն սկզբունքի մասին, որ վարչատրության բարձրացումը ոչ թե տեղի ունենում մեխանիկորեն, այլ փոխկապված է ուսուցիչների մասնագիտական զարգացման գործընթացի հետ, եւ մենք արդեն ունենք կամավոր ատեստավորման համակարգը, որի միջոցով ուսուցիչների առարկայական գիտելիքի ստուգման ճանապարհով են գնում, եւ այս մեխանիզմը, որը ներկայացված նախագծով նոր ձևաչափով առաջարկում ենք հաստատել, ուղղված է ուսուցիչների մանկավարժական հմտությունների զարգացմանը։ Ընդ որում, այս պարագայում մենք չենք խոսում նոր կարգի մասին, այսինքն այս մեխանիզմը գործել է դեռևս 2012 թվականից, սակայն շուրջ 10 տարիների ընթացքում այս մեխանիզմով անցել են ուսուցիչների ընդամենը շուրջ 6.2%, այսինքն համակարգը չի եղել արդյունավետ մի քանի պատճառներով, որովհետև ներկայացված բնութագրերը, որոնց համապատասխանելու դեպքում ուսուցիչները կարող էին ստանալ 10-ից 50% հավելավճար, ավելի շատ բնութագրում էին ոչ թե ուսուցչի առօրյա գործունեությունը, նրան իբրև ուսուցիչ, այլ վերաբերում էին այլ ցուցանիշների, ինչպես օրինակ ուսուցչի կողմից հոդվածների հրապարակումը, նրա աշակերտների կողմից օլիմպիադաներին տեղ զբաղեցնելը, որոնք կարևոր ցուցանիշներ են, բայց չեն կարող ասել, որ ուսուցչի ամենօրյա դասի պլանավորման և դասի վարման հետ ուղիղ կապ ունեն։ Բացի այդ, այստեղ գործել էր հերթականության սկզբունք, ըստ որի նույնիսկ եթե ուսուցիչը համապատասխանել էր 4-րդ աստիճանի տարակարգին, հնարավորություն չէր ունեցել դիմել, որովհետև դրված էր սահմանափակումների համակարգ առաջինից երկրորդին անցնելու երկրորդից երրորդին և երրորդից 4-րդին, ընդ որում ժամկետային սահմանափակումներով, ու դրա հետևանքով մենք այսօր ունենք իրավիճակ, որ 10 տարվա արդյունքում որևէ ուսուցիչ չունենք, որ կստանար 4-րդ աստիճանի տարակարգ 50% հավելավ վճարով։ Եվ բացի այդ, գործում էր նաև սկզբունք, որ եթե ուսուցիչը տեղափոխվում է մի դպրոցից այլ դպրոց, նրա տարակարգը դադարում էր գործել, չնայած այստեղ դժվար է տրամաբանություն գտնել, որտեղ տարակարգը բնութագրում է ոչ թե դպրոցին, այլ ուսուցչին։ Հիմա ինչ ենք առաջարկում նոր կարգով։ Նոր կարգով նախ և առաջ տարակարգերի մեխանիզմը փոխկապակցել ենք ուսուցիչների մասնագիտական ստանդարտներին կամ չափանիշներին, որոնք հաստատվել են այս տարի նախարարի հրամանով և ըստ էության ներկայացնում են պետության պահանջը ուսուցչից տարբեր ուղղություններով՝ դասի պլանավորման, դասի վարման, սովորողների հետ հետադարձ կապի ապահովման, ինչպես նաև արդեն, եթե խոսում ենք ուսուցչի ավելի բարձր որակների մասին, մանկավարժական համայնքի զարգացման ու հզորացմանը նպաստելու մասով, օրինակ, եթե վերապատրաստող կամ հետազոտող ուսուցիչներ ենք ունենում։ Եվ սրանով նաև մենք հնարավորություն ենք ստանում համակարգում ներդնել ուսուցչի աշխատանքային կարիերայի կամ աշխատանքային առաջխաղացման մոտ
ստեղծում։ Ներկայացված 4 տարակարգերը փոխկապակցված են ստանդարտներին եւ իրենցից ներկայացում են ավակ, հմուտ, վերապատրաստող եւ հետազոտող ուսուցիչներին շնորհվող տարակարգեր եւ ինչպես նշեցի, փոխկապված են ուսուցչի ամենօրյա գործունեության հետ։ Սրա արդյունքում ուսուցիչը հնարավորություն կստանա ի լրումն գործող համակարգերի 10-ից 50% հավելավճար ստանալ 5 տարի ժամկետով։ Ժամկետը դրվել է, որովհետև կարևոր ենք համարում, որ ուսուցիչը անընդհատ շարունակի իր վրա աշխատել եւ նաեւ կարողանա անընդհատ ապահովել մասնագիտական զարգացումը։ Ասեմ, որ սրանով առաջին եւ երկրորդ տարակարգերի դիմելու հնարավորությունը շատ ուսուցիչների համար ընդլայնում ենք եւ բացում ենք, եւ բացի այդ ստեղծում ենք հնարավորություն, որ եթե ուսուցիչը համապատասխանում է միանգամից ավելի բարձր մակարդակի տարակարգին, կարողանա դիմել եւ ստանալ այդ տարակարգը։ Ըստ էության, այս գործընթացը նաև բյուջետավորված է հաջորդ տարվա բյուջեում և հաշվի առնելով դրա անմիջական կապը կառավարության, ռազմավարության և առաջարկվող մոտեցումների հետ, առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Շնորհակալ Տիկին Անդրեասյան։ Ես որպեսզի ավելի լավ հասկանանք տարակարգը և ատեստավորումը, ես փորձեմ իմ պատկերացումները ներկայացնել, եթե ինչ-որտեղ ճշգրիտ չլինեմ, խնդրում եմ ուղեք ինձ։ Ատեստավորման պրոցեսում մենք ստուգում ենք ուսուցչի գիտելիքը, թե ինչքանով ինքը գիտի այն առարկան, որը դասավանդում է։ Այսինքն, ասենք մաթեմատիկայի ուսուցիչը ինչքանով է տիրապետում մաթեմատիկային հանրահաշվին։ Տարակարգով մենք գնահատում ենք, թե ինքը ինչպես է իր գիտելիքը փոխանցում աշակերտին, այսինքն, որովհետև կարելի է նույն գիտելիքը փոխանցել ամենատարբեր մեթոդներով և ակնհայտ է, որ այդ փոխանցման ձևից փոխվում է նաև երեխայի ընկալման որակը, ընդ որում այստեղ հստակ բաներ չկան, կաղապարներ, կլիշեներ չկան, որովհետև երեխաները բնականաբար նաև անհատական մոտեցման կարիք ունեն, ընդ որում կարող կապ ունենալ ընդհուպ երեխաների բնակավայրի հետ կապված առանձնահատկությունները, կարող օգնել կամ խանգարել, որպեսզի երեխան ավելի լավ ընկալի տվյալ նյութը, տվյալ առարկան։ Տարակարգով մենք գնահատում ենք, թե ինչքանով է ուսուցիչը ստեղծագործաբար վերաբերվում իր ունեցած գիտելիքին և ինչքանով է իր իմացած գիտելիքը արդյունավետ և ստեղծագործաբար մատուցում աշակերտին, որպեսզի նպատակն էլ նաև, որ աշակերտը հնարավորինս հաճույքով ներգրավի կրթական պրոցեսի մեջ։ Դուք երևի, ես չգիտեմ, նոր սերունդը այդ հիշողությունները ունի թե չունի, բայց լացով կոպիտ ասած դպրոց գնացող երեխային մենք ուզում ենք, կամ չնայած այդ պրոցեսը կա, պետք է բարեբախտաբար նշել Հայաստանում, ուզում ենք հաճույքով դպրոց գնացող երեխայով փոխարինել, երբ որ կարելի է երեխային ասել խելոք մնա, թե չէ վաղը դպրոց չես գնա, և դա կլինի շատ խիստ նկատողություն, որ երեխան ձգվի, և դա ընդհանուր առմամբ էս է գործընթացը, և մենք 4 տարակարգ ունենք և ուսուցիչներին գնահատում ենք ըստ այդմ, այսինքն ատեստավորմամբ մենք աշխատավարձը էականորեն բարձրացնում ենք և տարակարգով կրկին էականորեն 10-ից 50%, հա Տիկին Անդրեասյան, արդեն իր կողմից ստացող, և հենց ըստ էության մենք արձանագրում ենք, որ ոչ թե կառավարությունն է ուսուցչի աշխատավարձը բարձրացնում կամ չբարձրացնում, ուսուցիչը ինքն է որոշում, ինքը իր աշխատավարձը բարձրացնի թե չբարձրացնի։ Հաջորդ առանձնահատկությունը, որը էլի մենք հնդացս այդ որոշմանը եկանք, որովհետև նաև այդ շատ հաճախ պատահում է, որ մեկ էլ մի անգամ աշխատավարձ բարձրացնում են, հետո մոռանում են դրա մասին։ Մենք եկանք այն եզրակացության, որ և տարակարգերը և ատեստավորումը կամավոր պետք է 5 տարի մեկ ցիկլ լինի, և ամեն անգամ պետք է աշխատավարձի ավելի բարձր ստանդարտներ գործել, այսինքն եթե հիմա օրինակ տեսականորեն հնարավորություն ենք ստեղծել, որ ուսուցի 420,000 դրամի փոխարեն ստանա 400,000 դրամ, տարակարգ 450 միջև չընդհուպ, տարակարգով և ատեստավորմամբ 5 տարի հետո
մենք պետք է հնարավորություն ստեղծենք, որ ուսուցիչը ստանա 800.000 դրամ, 1 միլիոն դրամ, այն մյուս 5 տարի հետո։ Պետք է էլի հնարավորություն ստեղծենք, միջև այն կետը, երբ որ մենք համարենք, որ Հայաստանում ուսուցիչը այնքան աշխատավարձ է ստանում, որ կարելի է առայժմ այդ բանի բարձրացման սանդղակը կանգնեցնել, որովհետև այսինքն արդեն կհամարենք, որ աշխատավարձը պատշաճ է, մյուս կողմից բաց չթողնելով որակի վերստուգման և զարգացման այդ մոտիվացիան։ Եվ ընդ որում էլի եմ ասում, սա մի գործընթաց է, որը այս օրինակով մենք պետք է տարածենք ամենտեղ, պետական կառավարման համակարգում, որովհետև այո, աշխատավարձ բարձրացնելը մի խնդիր է, բայց աշխատավարձի բարձրացման արդյունքում արդյունք ստանալը երկրորդն է։ Եվ մենք այս փորձը չեմ ասում, որ հենց նույն կերպ, բայց պետք է տարածենք ամենտեղ, պետք է տարածենք ոստիկանությունում, փրկարար ծառայությունում, զինված ուժերում, պետական կառավարման համակարգում և այդպես շարունակ, որտեղ պետք է, այո, ստանդարտ գործի, որ մենք իմանանք, որ եւ մենք ինչն է մեր մղումը, մենք ուզում ենք, որ երբ որ ասում ենք ուսուցիչ, իմանանք, որ կա ուսուցիչ ասելով նկատի ունենք, այդ մարդը համապատասխանում է որոշակի ստանդարտի, չափանիշների, որակի, մեզ պետք չի լրացուցիչ հետաքրքրվել ինքը ինչ ուսուցիչը, եթե մենք տեսնում ենք ատեստավորում անցելա, տարակարգ տեսնում ենք, մենք արդեն ունենք շատ կոնկրետ պատկերացում ուսուցչի մասին, այսինքն արդեն ուսուցիչը ունի որակավորում և ունի ռեյտինգ, եթե ժամանակակից հասկանալի բառապաշարման արտահայտվենք, շատ կարևոր փոփոխություն է, բարեփոխում է, և մենք կրթության ոլորտում նաև ծրագիրը ընդունեցինք միջև 2030 թվականի, և հիմա մնում է, որ որակով իրագործենք, ըստ էության, ոնց որ թե կրթության ոլորտում բարեփոխումների ծրագրի շղթան փակել ենք, հիմա մնում է, որ որակով իրագործենք, սկսած ֆիզիկական ենթակառուցվածքների ձևավորումից, սկսած կենտրոնացված կրթահամալիրների ծրագրի իրականացումից, իհարկե հաջորդ մեր ամենամեծ նպատակը և խնդիրն է, մենք սրանով նաև ուզում ենք մանկավարժական կրթության գրավչությունը բարձրացնել, որովհետև մենք ուզում ենք, որ այսօր շրջանավարտը իմանա, որ ինքը ուսուցիչ դառնալով մտնում է մի գործընթացի մեջ, տեսեք անթատ ասում ենք IT, շատ լավ է, ասցիկ միլիոն ինչ կան են ստանում, 100.000, 1.100.000-ից ավելի, մեր խնդիրն է, որ այսօր նաև շրջանավարտը իմանա, որ ինքը ոչ միայն IT ոլորտում աշխատելով կարող է 1.100.000 ստանալ, այլև ուսուցիչ աշխատելով 1.100.000 ստանալ, և մենք այսօր պետք է հստակ արձանագրենք, որ այս պրոցեսով, այո, պետք է ուսուցիչների աշխատավարձը բերենք, դարձնենք համեմատելի, ու այսօրվա չափանիշով չգինենք ոնց կզարգանա IT ոլորտը և այլն, բայց մենք պետք է այսօր ավարտական դասարանում սովորող աշակերտը պիտի իմանա, որ ինքը ունի նաև այդ ընտրությունը, որ կարող է ինքը լինել ուսուցիչ, և ինքը ըստ էության նախապես կանխատեսելի իմանա, թե ինքը ինչ աշխատավարձ կարող է ստանալ, սա այս 450.000 դրամը մեկնարկն է, 5 տարի հետո պետք է այդ ստանդարտով մենք հասնենք, կրկնապատկենք, այն մյուս 5 տարի հետո պետք է այսօրվա արդեն եռապատկենք, և այս հեռանկարը պետք է մարդիկ իմանան։ Խնդրեմ այդ դիտարկումներ, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ուղղակի մի քանի տվյալ հնչեցնեմ ընդհանուր ընթացքի մասին, այս տարվա մայիսից սկսած արդեն 475 ուսուցիչ, ովքեր անցել են կամավոր ատեստավորման համապատասխանությունները, առնվազն 70% հավաքելով, արդեն ստանում են հավելավիճարները, այս պահին նաև ընթանում է կարգի երկրորդ փուլը, և սկսած հոկտեմբեր ամսից արդեն նոր դիմորդները կստանան հավելավիճարները, և նշեմ, որ այս պահին հնարավորություն կա մասնակցելու կամավոր ատեստավորմանը 5-ից 12-րդ դասարանների բոլոր ուսուցիչների համար, իսկ կալիք տարվանից արդեն լավարկումների արդյունքում բոլոր ուսուցիչները հնարավորություն կունենան մասնակցելու, իսկ ավելացումները 200.000 դրամ են մեկ դրույքի չափի համամասնությամբ։
Դրույքա չափը 120.000-ից դարձել ենք ատեստավորված ուսուցիչների համար 200.000, ճիշտը։ Եվ հիմա ընթանում է արդեն, դրա մասին էլ մի քիչ պատմեք, ուր ենք հասել։ Շնորհակալություն, ինչպես նշեց պան Մաթևոսյանը, այո, ներկայումս ընթանում է կամավոր ատեստավորման երկրորդ փուլի գործընթացը, մենք գործընթացը սկսել ենք սեպտեմբերի 17-ին, այդ օրերին բավականին բարդ էր, բայց ուզում եմ հատուկ ընդգծել, որ ուսուցիչները եկել են ատեստավորման, նույնիսկ Սյունիքի, Վայոց ձորի, Գեղարքունիքի մարզերում, եւ սա ցույց է տալիս նաեւ այն կարեւորությունը, որ հենց ուսուցիչների կողմից էլ տրվում է գործընթացին։ Իհարկե բոլորս հասկանում ենք, որ ավելի բարդ էր նրանց համար մասնակցությունը այս պայմաններում, եւ վերջին ատեստավորման գործընթացները տեղի կունենան այս շաբաթ եւ կիրակի օրերին, դրանից հետո մենք ամբողջությամբ կամփոփենք թե մասնակցության տվյալները, թե արդյունքները, որտեղ կա նաեւ բողոքարկման հնարավորություն։ Մեզ դիմել էր այս փուլի համար շուրջ 4000 ուսուցիչ, այս պահին արդեն ավելի քան 1500 ուսուցիչ մասնակցել է գործընթացին, եւ այս առաջիկա հոկտեմբերի 1-ի եւ 2-ի փուլերից հետո մենք ունենանք վերջնական տվյալները, եւ ինչպես նշեց պարոն փոխվարչապետը, արդեն այս տարվա հոկտեմբերից սկսած նրանց վարձատրության բարձրացված չափականակով կկարողանանք վարձատրել, որը այո 200.000 դրամ դրույքա չափ է, որին գումարվում է 30-ից 50% հավելավճար կախված արդյունքից։ Այսինքն այստեղ նվազագույն ավելացումը լինում է 200.000 դրամ գումարած 30%։ Իհարկե սա մեկ դրույքի դեպքում է գործում, եւս մեկ անգամ հստակեցնեմ։ Շատ լավ։ Տիկին Անդրեասյան, ըստ էության ձեր ասածով լրացրիկ այն, ինչ ես իմ բացման խոսքում ասացի, այո, դա ամենակարծում եմ ուժեղ սիմվոլն է մեր իմ այսօրվա ասացի, երբ որ ի հեճուկս բոլոր բարդությունների, այո, Սյունիքից ուսուցիչը հարկ է համարում, որ ինքը պետքա ոչ միայն Սյունիքից, հանրապետությունից, որովհետև հիմա եկեք նաև այդ առումով չառանձնացնենք, որովհետև այդ ազդեցությունը բոլորի վրա է հավասար, հարկ է համարում, որ ինքը պետք է այդ գործընթացին մասնակցի, սա ինչ նշանակում, սա առաջին հերթին նշանակում է հավատալ սեփական երկրի ապագային, եւ դա ամենամեծ անելիքն է, այդ օրը այդ ուսուցիչը ինչ կարող էր ամենաշատ անել, ամենամեծ աջակցությունը, որ նա կարող էր ցույց տալ երկրին, բանակին, պետությանը, ժողովրդին, նա հենց այդ կարող էր անել, եւ նա արել է դա, եւ պետք է այդ գնահատանքի խոսքը առանձնահատուկ ընդգծել։ Խնդրեմ այլ դիտարկումներ։ Հիմա հաջորդ փուլում, հիմա 5-ից 12-րդ դասարանի բոլոր առարկաների բոլոր ուսուցիչները մյուս տարի արդեն բոլոր դասարանների բոլոր առարկաների բոլոր ուսուցիչները համեցեք։ Ըստ էության, այո, պարոն վարչապետ, մյուս տարի հնարավորություն կունենան դիմել տարրական դասարանների ուսուցիչները, դասվարները, որոնք գիտեմ, որ սպասում են շատ այդ գործընթացին, եւ հաջորդ տարվանից արդեն կկարողանան դիմել։ Եւ նաեւ առիթից օգտվելով կուզեի ընդգծել, որ այսօր հաստատված բյուջեի նախագծով մենք ունեինք նաեւ ուսուցչի վարձատրությանն ուղված 2 լրացուցիչ նոր ծրագրեր, որոնք ուղված են ուսուցիչների կոնկրետ խմբերին, գյուղական փոքր դպրոցների ուսուցիչներին, եւ նաեւ բնագիտական ու տեղեկատվական տեխնոլոգիաների, ինֆորմատիկայի ուսուցիչների հավելյալ խրախուսմանը, որը կարծում եմ ձեր մատնանշած շատ կարևոր խնդրի շրջանակներում, որ երիտասարդների համար ուսուցչի մասնագիտությունը դառնա գրավիչ, հավելյալ խթան է հանդիսանալու, եւ կարծում եմ, որ եկող տարվանից արդեն այս նոր ծրագրերն էլ կօգնեն այս ընդհանուր քաղաքականությանը։ Շնորհակալություն։ Իսկ ինչ է նշանակում այդ ծրագրերը, գործնականում ինչ խնդիր են լուծում դրանք։ Պան վարչապետ, մենք ունենք կոնկրետ օբյեկտիվ իրավիճակ, որ որոշ դպրոցներում մեր ժամականակը քիչ է, որովհետև այնտեղ երեխաների թիվն է փոքր, եւ ուսուցչի դրույքաչափ ու ծանրաբեռնվածությունը բավական փոքր է, ու այս պարագայում, երբ որ մենք անում ենք նման ընդհանուր փոփոխություններ, դրանց ազդեցությունը այդ ուսուցիչների խմբի վրա լինում է բավականին փոքր, որովհետև եթե ուսուցչի ժամականակը ավելի քիչ է, քան կես դրույքը, եւ օբյեկտիվորեն ավելել չի կարող լինել, բնական է, որ
այս տիպի ընդհանուր միջոցառումները նրանց վրա շատ մեծ ազդեցություն չեն ունենում։ Հենց այդ իրավիճակը վերլուծելով մենք առանձնացրել ենք այդ երկու խումբ ուսուցիչներին՝ գյուղական միջև 100 աշակերտ ունեցող դպրոցների ուսուցիչներին և նաև բնագիտական առարկաների ու ինֆորմատիկայի առարկայի ուսուցիչներին, այն տրամաբանությամբ, որ նաև այստեղ ունենք ամենամեծ թվով ուսուցիչների պակասը և այստեղ նաև մասնավոր սեկտորում համապատասխան կրթությամբ աշխատանք գտնելու հավանականությունները ավելի մեծ են և լրացուցիչ խթաններ են պետք, որ մարդիկ ընտրեն մանկավարժի մասնագիտությունը, և հենց այդ նպատակով ավելի թիրախային երկու ծրագրեր են առաջարկվել։ Ներողություն եմ խնդրում, բայց հիմա ուղղակի ես ձեր ասա հասկացա հետևյալ կերպ, մենք հիմա ասում ենք դրույքաչափը բարձացրել ենք 120 հազարից դարձել ենք 200 հազար դրամ, դրույքաչափը հաշվարկվում է ըստ դասավանդվող ժամերի, հիմա եթե գյուղում դասարանները քիչ են, ուսուցիչը բնականաբար աշխատանքային օրվա ընթացքում չի կարող այդ դրույքաչափը լրացնել, երբեմն այդ մեր սանդղակով ստացվում է, որ իրանք կես դրույքով են աշխատում և նույնիսկ ավելի քիչ, և մենք այդ ժամանակ 18-19 թվին իհարկե արձանագրում ենք, որ հանրապետությունում կան ուսուցիչներ, որոնք ամիսը 20,000 դրամ աշխատավարձ են ստանում, և դա նաև այս գործընթացի հետևանքն է։ Հիմա իմ հարցը հետևյալն է, մենք այս մեղմում ենք, թե էականորեն բարելավում ենք, որ այնուամենայնիվ ազդեցությունը էական լինի, եթե անում ենք, ուրեմն հույս ունեմ անում ենք այնպես, որ այսպես ասած մեր հարգելի ուսուցիչները, որոնք ոչ իրենց մեղավորությամբ ամբողջական դրույք չեն աշխատում, այս առումով համայնքի մասը զգան իրենց և այսպես ասած խտրական նության զոհի կամ թիրախի զգացողություն չունենան։ Նկատում եմ, լուծում ենք էականորեն հարցը, որովհետև եթե անում ենք, եկեք անենք նենց, որ մարդիկ իրանց հարցը լուծված համարեն, ոչ թե… Կարծում եմ, պան վարչապետ, այս պահին դեռևս բյուջեով հաստատվում են այդ ծրագրերը և մենք հիմա պետք է մշակենք այդ հավելավճարների տրամադրման կարգը, դրա շրջանակներում կփորձենք ամբողջությամբ ձեր բարձրացրած խնդիրը լուծել, այսինքն որ ոչ թե ուղղակի դա լինի հավելյալ փոքր կներեք մխիթարանք, այլ լինի օբյեկտիվորեն հարցի կարգավորման տարբերակ, և սա նաև կուզեմ հիշեցնել, որ կառավարության ծրագրով սահմանված ուղղություններից մեկն էր, մասնավորապես գյուղական վայրերի դպրոցներում ուսուցիչների աշխատավարձերի բարձրացումը, և կարծում եմ, որ այս ծրագիրը բերելու է նաև կառավարության ծրագրով սահմանված այդ թիրախի կատարմանը։ Դե իհարկե մենք հիմա ձեր նշած դեպքերի համար նաև այլ ծրագիր ունենք, կրթահամալիրների ձևավորմանը, որը հույս ունեմ նորմալ իրականացման ընթացքի մեջ է, բայց նաև եկեք այդ էլ արձանագրենք, որ եթե ուսուցիչը ատեստավորվել է և առավել ևս ունի տարակարգ, բայց օբյեկտիվորեն իր բնակավայրը, ինքը օբյեկտիվորեն չի կարող, հաջորդ դպրոցը իր բնակավայրից ենթադրենք 70 կիլոմետր հեռու է, ինքը չի կարող աշխատել, համատեղել աշխատանքը, մենք ճանաչենք այդ փաստը և իր վճարումը իրականացնենք այնպես, որ այսինքն, այսպես ասաց, որև է իրոք խտրականության որև է էլեմենտ չլինի, որովհետև նախ ինքը մեղավոր չի, որ այդ դպրոցում այդքան աշակերտ չկա, այդ կներեք մենք ենք մեղավոր, որ այդ դպրոցում այդքան աշակերտ չկա, և մենք հիմա այլ ծրագրերով փորձենք այնպես անել, որ ինչ-որ մի ժամանակ հետո այդ խնդիրը վերանա և մեր դպրոցներում լինեն համեմատել, այսինքն դրույք լրացնելու պրոբլեմը մենք չունենանք, հետևաբար պիտի խնդրեմ, որ այս հարցին ուշադրություն դարձնել և մի քիչ հատուկ մոտեցում ցուցաբերել, որովհետև նաև մենք դրանով այդ ուղերձը կտանք, որ հիմա մենք ինչ խնդիր ունենք, շատ մանկավարժներ խուսափում են գնալ գյուղերում աշխատել, նաև այս խնդրի պատճառով, որովհետև մարդիկ պարզա աշխատավարձի խնդիր կա, և հետո մասնագիտական առաջխաղացման հմտությունները զարգացնելու խնդիր կա, և մենք պետք է ցույց տանք, որ ճանաչում ենք մարդու, եթե այս համակարգերը դրել ենք, մարդ այդ համակարգերով անցանք, մենք պիտի իր աշխատանքը ճանաչենք և գնահատենք, և դա պետք է արտահայտվի աշխատավարձի, պատշաճ աշխատավարձի ձևով։
Չքվեարկեցինք, չէ՞ հարցը դեռ։ Ըստ այդմ հարց համար 3-ը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է։ Ես խնդրում եմ հեռարձակումը դադարեցնել,